Անվամբոր Եվորդու և Սուրբ Հոգու ամեն։ Այսօր սիրելիներ, Աստծո խոսքից երկու տեղ ենք ընթերցելու։ Ավետարան ըստ Մաթեոսի 7-րդ գլուխ 13-րդ տնից։ Նեղ դուռը, նեղ դռնից ներս մտեք, որովհետև լայն է այն դուռը ու ընդարձակ է այն ճամփան, որ դեպի կորուստ է տանում, և շատ որ են նրանք, որ այդ ճանապարհն են մտել, որովհետև նեղ է այն դուռը ու նեղվածք է այն ճամփան, որ դեպի կյանք է տանում, և քչեր են նրանք, որ այդ ճանապարհի վրա են գտնվում։ Եվ կարդանք Հովհաննեսի ավետարան 14-րդ գլուխ առաջի տնից։ Սրտերը թող չխռովի, Աստծուն հավատացեք, ինձ էլ հավատացեք, իմ հորս տունը շատ բնակարաններ կան, հապա թե ոչ ես ձեզ պիտի ասեի, հիմա գնում եմ ու ձեզ տեղ պատրաստեմ, և եթե գնամ ու ձեզ տեղ պատրաստեմ, նորից պիտի գամ և ձեզ իմ մոտ առնեմ, որպեսի ուր որ ես եմ, դուք էլ այնտեղ լինեք, ուր որ ես գնում եմ, գիտեք, ու ճամփան էլ գիտեք, թող մասը ասեց նրան, Տեր, չենք իմանում, թե ուր ես գնում և ինչպես կարող ենք ճամփան գտնել, Հիսուսը ասեց նրան, ես եմ ճամփան ու ճշմարտությունը և կյանքը, մեկը հոր մոտ չի գնա, եթե ոչ ինձ մով, եթե ինձ չճանաչեիք, իմ հորս էլ պիտի չճանաչեիք, և սրանից հետո պիտի չճանաչեք նրան ու տեսնեք նրան։ Ֆիլիպոսը ասեց նրան, Տեր, Հայրը մեզ ցույց տուր, հերիք է մեզ։ Հիսուսը ասեց նրան, այսքան ժամանակ ես ձեզ հետ եմ ու ինձ չճանաչեցիր, Ֆիլիպոս, նա որ ինձ տեսավ, հորը տեսավ, և դու ինչպես ես ասում, թե Հայրը մեզ ցույց տուր, չես հավատում, թե ես հորը մեջ եմ ու Հայրս իմ մեջ է։ Այն խոսքերը, որոնք ես ձեզ կխոսեմ, ոչ թե ինքն իր մեզ կխոսեմ, հապա Հայրը, որ իմ մեջս բնակվում է, նա կգործե այս գործերը։ Հավատացեք ինձի, թե ես հորը մեջ եմ ու Հայրը իմ մեջ է։ Ամեն։ Անցած քարոզը, ոնց որ մենք լսեցինք, Վարդանեղբար է, որ խոսում էր, հետարքիր օրինակներ չէ բերեց, գնալու մասին Հիսուսի, ճանապարհի մասին, այսօր խոսելու ենք իրականության մեջ այս ճանապարհի մասին։ Եվ տեսնելու ենք, թե ինչու է Հիսուսը ասում, ես եմ ճանապարհը, սիրելիներ։ Այսօրվա աշխարհի մեջ շատ մարդիկ կարծում են, թե բոլոր կրոնների ճանապարհները տանում են երկինք, տանում են Աստծուն, բայց իրականում այսպես չի։ Քիչ հետո կտեսնենք, թե ինչու, որովհետև եթե Աստված ունի միածին որդի, մին ուճար որդի, և փրկությունը միայն Հիսուս Քրիստոսով է, ուրեմն չի կարող ուրիշ ճանապարհ լինի։ Հիսուսը չի ասում, սիրելիներ, ես էլ մի որևիցե ճանապարհ եմ, այլ ինչ է ասում, ես եմ ճանապարհը։ Եվ քրիստոնեության բացառիկությունը, սիրելիներ, հենց սրանում է կայանում, որ աշխարհի բոլոր կրոնների առաջնորդները խոսել են ճանապարհի մասին, խոսել են ինչ որ ձևի Աստծուն հասնելու մասին, բայց ոչ ոք չի համարձակվում ասի ես եմ ճանապարհը, բայց քրիստոնեության մեջ միայն մեր Տերն ու Փրկիչ Հիսուս Քրիստոսն է, որ ասում է ես եմ ճանապարհը։ Աշխարհի բոլոր կրոնների առաջնորդները գնացին գերեզման ու հետ չվերադարձան։ Հետ վերադարձավ մենակ Հիսուս Քրիստոսը մեռելներից հարություն առնելով։ Այսօր որտեղ էլ գնաք, նայեք, Մուհամեդի գերեզմաններ կա, Բուդդայիններ, այն մեկներ, ոսկորները մեջը փդում են։ Բայց Քրիստոսի գերեզմանը օրն այսօր թափուր է, որովհետև մեր Տեր ու Փրկիչ Հիսուս Քրիստոսը մեռելներից հարություն է առել, փառք իրեն։ Այս խոսքերը, որ կարդում ենք Մաթեոսի ավետարանի մեջ, սա լեռան քարոզից է, սիրելիներ, և այս խոսքերը իր առաքյալներին, իրեն լսողներին ուղում է ով, Աստված, Հիսուս Քրիստոսը, «Նեղ դռնից ներս մտեք, որովհետև լայն է այն դուռը ու ընդարձակ այն ճամփան, որ դեպի կորուստ է տանում»։ Առհասարակ ճանապարհի իմաստը ո՞րն է։
Երբ որ մենք դուրս ենք գալիս միտեղ գնալու, մի կետից, որպեսի հասնենք մեկ այլ կետ, մենք համապատասխան ճանապարհ ենք, չէ՞ ասում։ Իրականության մեջ այսօր տարբեր տեսակի ճամփաներ կա, առակած գիրքը սքանչելի ասում։ Ասում է ճամփա կա, մարդ կա, իր աշխին այդ ճանապարհը ի՞նչ է, ուղիղ է թվում, բայց դու մի ասա վերջը կորուստը։ Մենք, երբ որ մեր չափանիշներով, մեր իմացած ձևերով մեր ճանապարհներ ենք ընտրում, սիրելիներ, կարամ կյանքի մեջ սխալվենք։ Տեսեք, ես սպորտսմեն եմ, սպորտը մի ճանապարհ է, որ ես սկսել եմ, կանգնել եմ այդ ճանապարհին, իր ավարտ ունի, բայց այս ճանապարհը փրկության ճանապարհ չի։ Երաժշտությունը մի ճանապարհ է, որ մարդը կարա երաժիշտ դառնա, ցանկացած մասնագիտություն այս աշխարհիս վրա, հա, աշխարհի երեսի վրա ամեն մի ոլորտ, ամեն մի ճանապարհ, սրանք փրկության ճանապարհներ չեն։ Լավ է, ճանապարհը ինչ որ տեղից մի տեղ է տանում, բայց փրկարար միայն մեկ ճանապարհ կա։ Եվ գիտեք ինչ սքանչելի է, քրիստոնեության ճանապարհը անznավորություն է, սիրելիներ, գաղափար չի։ Հիսուսը չի ասում, այսենց պրյոմ արեք, այսենց շարժվեք, այս բանը արեք, այս բանը մի արեք, և դուք կհասնեք արքայություն։ Ոչ, ասում է, ոչ ոք չի կարող գնալ ում մոտ, հոր մոտ, եթե ոչ ինձանով։ Մեր ճանապարհը, կյանքի ճանապարհը, կենդանի ճանապարհը, Հիսուս Քրիստոս անձն է մեր ճանապարհը, սիրելիներ։ Եվ այն մարդիկ, այն քրիստոնյաները, ովքեր անձնապես չեն ճանաչում Հիսուսին, սիրելիներ, անձնապես հաղորդ չեն մեր Տեր ու Փրկիչ Հիսուս Քրիստոսին, իրանց անցած ճանապարհը չգիտենք ուր է տանում։ Օրինակ, բանակում ծառայելուց հետաքրքիր է, ես իմ կյանքի հասել եմ կյանքի այն ճամփաբաժնին, որտեղ ես պետք է արդեն ծառայեի հայոց բանակում։ Եվ այդ բանակային ճանապարհի մեջ Աստված հանդիպեց ինձ։ Ինչ եմ ասում Աստված, ոչ թե ես իրան, այլ առաջինը ինքը ինձ հանդիպեց։ Աստծո խոսքն էլ ասա ասում, սկզբից Աստված մեզ սիրեց, հետո մենք իրան։ Ինձ որ մնար, ես ամբողջ կյանքս էլ Աստծուն չէի ճանաչել։ Ու այդպես էլ կար։ Ես ինչ ուզում անում էի, ինչ մտածում էի, որ այս ճանապարհն է ճիշտ, սա է կյանքում ճիշտը, այդպես էլ ապրում էի։ Մինչև օրերից մի օր Աստված ինքը չհայտնվեց և ինքը չասեց, որ ես եմ կյանքը, ես եմ ճշմարտությունը, ես եմ ճանապարհը, հետևին ինձ։ Ու այստեղ նստածներս, ես հավատում եմ, որ մենք բոլորս էլ, չէ, մեր կյանքի ինչ որ մի ճանապարհի վրա ում հանդիպեցինք, Աստծուն հանդիպեցինք, Քրիստոսին, և ինքը պատճառ դարձավ, որ մենք մեր կյանքի ընթացքը փոխենք, մենք մեր կյանքի ճանապարհը շտկենք, սիրելիներ։ Եվ տեսեք, մեր Տերը այս խոսքի մեջ մեր առջև դնում է, կարծես թե, երկու ճանապարհներ. լայն ճանապարհ, նեղ ճանապարհ, կամ նեղ դուռ, կամ լայն դուռ, հա՞։ Հետաքրքիր է, այս դռները ով է տեսնում, Աստված։ Ինքը միշտ մեզ հայտնում է իր կամքը և միշտ մարդու առջև դնում է ընտրության հնարավորություն։ Հիշում եք Հեսուին ասում է, կյանքը և մահը այսօր ձեր առջև եմ դրել։ Ասում է, բայց կյանքը ընտրի, որպեսի ապրես։ Ուրեմ Աստված գիտի երկու ճանապարհների վաղճանը, սիրելիներ, և ինքը ինձ ու քեզ այսօր կոչ է անում ճիշտ ճանապարհով գնալը։ Ինչ է տեղի ունենում նեղ ճանապարհով ընթացողներին, սիրելիներ, և ինչ է կատարվում լայն ճանապարհով ընթացողներին։ Եվ տեսեք, Տերը շատ խիստ բան ասում, ասում է, որ ովքեր որ լայն դռնով են մտնում կամ ընդարձակ ճանապարհով են գնում, ասում է, դեպի կորուստ են գնում։ Եվ շարնակելով ասում է, շատ որ են նրանք։ Հլը տեսեք, Աստված տեսնում է լայն ճանապարհով ընթացողները, բազմություն են, շատ են, բայց նայում է նաև նեղ ճանապարհով ընթացողներին, ասում է, քիչ են, քիչ որ են նրանք, որ նեղ ճանապարհով են գնում։ Այսօր շատ քրիստոնյաներ, շատ եկեղեցիներ խաղվում են ինչով, արտաքինով։ Ահա, այսինչ եկեղեցում, էդ ինչ շատ էին, այսինչ ժողովում, այսինչ շատ էին, բայց Աստված գալիս է տեսնում է, այդ բազմության մեջ քանի սիրտ է իրան պատկանում, այդ բազմության մեջ կենդանի հավատ ունեցող կա թե չկա։ Միշտ էլ այդպես է, նայ, Քրիստոսի եկեղեցին, չէ, աղը միշտ քիչ է լինում, համը
ինչ սքանչելի է տալիս։ Ասում է, բայց եթե աղ իր համը կորցնի, ոտքի կոխան է դառնում։ Ուրեմն ես ու դու, սիրելի քույրս եւ եղբայրս, մենք այսօր կանչված ենք ինչ լինելու, Քրիստոսի ասած ճանապարով, նեղ ճանապարով գնալու։ Ինչպես եղավ, երբ որ ես ու դու որոշեցինք մուտ գործել այս նեղ ճանապարհը։ Կներեք, Աստված զորովիս չմցրեց մեզ այդտեղ, ասեց. Գնա այս ճանապարհով։ Ընտրությունը մեզ թողեց, բայց մեզ ասեց այդ ճանապարհով ինչ ա քեզ սպասվելու որդիս, եւ ասեց այս ճանապարհով գնալուց քեզ ինչ ա սպասվելու։ Գիտեք որնա ցավը, որ երբեմն քրիստոնյաների հետ զրուցում ենք եւ տեսնում ենք քրիստոնյաների, որոնք այնքան դարդոտած են պատասխանում, այ առաջ ես սենց էի, ինձ ուրախ ա պատմում առաջվա կյանքը, բայց ասում ա հետո դարձա քրիստոնյա ու տխրում ա, այլևս բան չկարողացա ես անել, ես ոնց թողեցի այդ կյանքը։ Այսինքն ուրախությամբ պատմում ա այն մեղավոր կյանքը, որ ինչ լավ էր, ազատ էր, ինչ ուզում անում ա, հիմա ոնց որ թե Քրիստոսին ա եկել, այդքան էլ ոնց որ թե ճիշտ որոշում չեն կանել։ Հավատացեք, ծիծաղանք թե չծիծաղանք, ամեն մեկը սենց միտք ունեցել է, ինձանից սկսած։ Ձեր հոգևոր կյանքի մեջ պահ ա եկել, դուք ասել եք, կարող ա սխալվել եմ, կարող ա այնքան էլ ճիշտ չի, որ ես քրիստոնյա եմ դառել, կարող ա պտի չապաշխարեի, դարձի չգայի, չմկրտվեի, եղել են այս մտքերը։ Անհնար ա մի մարդ, որ ասի, այտենց միտք ես չեմ ունեցել, եթե ոչ բարձրաձայն չի ասել։ Ուրեմն եկեք չփոշմանենք, Աստված իմանալով այդ ճանապարհի վերջը, մանավանդ այդ ճանապարհը ինքը, մեր Տերը Հիսուս Քրիստոսը ինչ ասում. Հիմա ես գնում եմ, տեղ պատրաստեմ ու նորից հետ եմ գալու։ Ոնց ա հետ գալու, նույն ճանապարհով ա հետ գալու։ Հիսուսը հետ չի գալու նորից, ուրիշ ճանապարհ մեզ ցույց տա, ասի սենց, ասում ա ինձանով ա այդ ճանապարհը։ Երկինք մտնելը միայն ինձանով ա սիրելիներ։ Գիտեք, եկող կիրակի պետք ա հոգե գալուստը լինի, չէ՞։ Եվ իրականության մեջ մենք տեսնում ենք այս գնալը, այս ճանապարհ գնալը Աստված իր որդուն հատուկ ուղարկում ա աշխարհ, որպեսի գա, ծնվի կույսից, մարդանա, ապրի երկրի վրա, գնա չարչարվի, մարդկության մեղքերի համար խաչվի, թափվի, հարություն առնի, որպեսի ամբողջությամբ մեզ կատարյալ փրկություն շնորհի։ Փառք մեր Տիրոջը։ Ուրեմն տեսնում ենք, Աստված հատուկ ճանապարհ տվեց մեզ փրկության, եւ այդ ճանապարհը տվեց ոչ թե գաղափարի, ոչ թե ինչ-որ գործողությունների, այլ Հիսուս Քրիստոսին հավատալու, Հիսուս Քրիստոսի միջոցով։ Բայց սիրելիներ, մենք տեսնում ենք, որ այս նեղ դռնից մտնելու համար մենք գործ ունենք անել։ Ինչ գործ? Լայն դռնից մտնելու համար մարդիկ գործ են անում։ Ինչ գործ? Լայն դռնով մտնողները մերժում են Աստծուն, մերժում են փրկարարշնորը, իրանք ավտոմատ հայտնվում են որտեղ? Լայն ճանապարհի վրա, ուրախ, զվարթ, բայց չգիտեն, քիչ հետո կորուստնա։ Նեղ ճանապարհով մտնողները դարձյալ լսում են Աստծո խոսքը եւ որոշում են կայացնում, դարձի գան, ապաշխարեն, թողնեն այս աշխարհը, Քրիստոսին դառնան, Աստծո պատվիրանով, Աստծո խոսքով շարժվեն, իրանց կյանքը կառուցեն։ Որնա ընտրությունը մերնա։ Հիմա մենք ընտրել ենք, ճիշտ է այս ճանապարհը, այսօր բոլորս հավատում ենք, հա, որ նեղ ճանապարհով են չէ գնում, Հիսուսին են դարձել, Աստված ասել է, դժվարություններ են լինելու, խնդիրներ են լինելու, քաջասիրտ եղեք, ես ձեզ հետ եմ։ Հավատացեք, լայն ճանապարհի վրա այսօր շատ մարդիկ նեղություններ ունեն, դժվարություններ ունեն, բայց փրկության հույս չունեն շատ անգամ, կործանվում են, իրանց հույսը ուրիշ բաների վրա են դնում, տեսնում են, չեն կարողանում այդ վիճակներից դուրս գան։ Տերը շարունակում է. «Վասնզի նեղ է այն դուռը, ու նեղվածք է այն ճամփան, որ դեպի կյանք է տանում, և քչվոր են նրանք, որ նա գտնում են»։ Ինչ հետարքիր է։ Ուրեմն Տերը մեզ ասում է, ով որ փնտրի, կգտնի։ Մարդու մեջ միշտ պետք է այս փափագը լինի, կենթանի ճանապարհի փնտրելը։ Իմ կյանքից մի բան եմ ուզում պատմել, երբ որ դեռ ես չէի ապաշխարել, դարձի եկել, սիրելիներ, ամեն բաներ փորձում էի, ուզում էի իմ կյանքը լցնել այդ բանով, տեսնում էի, որ չէի հագնում, էլ ինչ-որ մի բան կիսատ էր։ Այնքան ժամանակ, մինչև ես Աստծուն չճանաչեցի, իմ սրտի մեջ այդ փնտրտուքի փափագը չդադարեց։ Ուրեմն ամեն մարդու սրտի մեջ այդ փափագը կա, եւ եթե ամեն մարդ ճշմարիտ Աստծուն ա փնտրում, ինքը կհանդիպի։ Անհնար է, որ մարդը չհանդիպի Աստծուն։
Շատերը ասում են, բա աշխարի մեջ մուսուլմաններ կան, տարբեր կրոնի հետևորդներ, բայ այդ մարդիկ ո՞նց են Աստծուն ճանաչել։ Շատ պարզ, որտեղ մարդը չի կարողանում գնա, Աստված տարբեր տեսակի հրաշքներով, տարբեր կերպերով այդ մարդկանց հետ խոսում է եւ այդ մարդիկ դարձել են գալիս սիրելիներ։ Ուրեմն մենք Աստծո զորության վրա չկասկածենք։ Մենք անկեղծ հավատանք, ընդունենք եւ փորձենք այս նեղ ճանապարհի մեջ ճիշտ քայլել։ Ո՞նց պետք է ճանապարհը անցնել։ Մարդ կա գալիս կանգնում է ճանապարհին, բայց չի կարողանում առաջ գնալ։ Ուրեմն ճանապարհին ճանապարհը անցնելու համար դարձյալ մեզ ինչ են պետք։ Հատուկ օրենքներ, կանոններ, հատուկ գործողություն կատարել։ Որն ասա։ Հիսուսը ասում է հետևյալը. Ով որ իր անձը չի ուրանում, ամեն օր խաչը չի վերցնում, իմ հետևից չի գալիս։ Հիսուսի հետևից գնալ ի՞նչ է նշանակում։ Որ ճանապարհը, որ Տերն է անցնում, մենք էլ իրա հետ գնանք։ Այսօր շատ քրիստոնյաներ Հիսուսից առաջ են անցել, եւ շատ քրիստոնյաներ էլ հետ են ընկել Հիսուսի իրանցից առաջ։ Մենք միշտ Հիսուսի հետքերով գնանք, Հիսուսի հետևից գնանք, սիրելիներ։ Եվ անձը ուրանալը շատ կարևոր է, խաչը վերցնելը շատ կարևոր է։ Դարձյալ Աստված մեզ գործողության է կանչում։ Ճանապարհի վրա ես արդեն, պետք է քայլ անես։ Համարձակ քայլի, Հիսուսը քո հետ է։ Համարձակ քայլի, Աստծուն կարչելով քայլի, Աստծուն վստահելով քայլի, որ ճանապարհի մեջ հանդիպող թե նեղություն, թե դժվարություն, թե ուրախություն կարողանաս հաղթահարել սիրելիներ։ Հիշում եք Աբրահամի պատմության մեջ, երբ որ գալիս է ողտին ազատագրում են այդ 4 թագավորները, երբ որ հարձակվում են Սոդոմ Գոմորի վրա, ազատագրելուց հետո հետ է գալիս եւ ի՞նչ է լինում։ Մելքիսեդեկը հայտնվելով օրհնում է Աբրահամին։ Ուրեմն երբ է այդ օրհնությունը ստանում Աբրահամը, երբ որ ինքը պատերազմը հաղթում նոր գալիս, Մելքիսեդեկը օրհնում է։ Սիրելիներ, մենք երկնավոր որ օրհնությունը շատ սքանչելի է, այդ օրհնությունը մենք ստանում ենք, երբ որ այս բարի պատերազմը մենք հաղթող ենք գտնվում։ Երբ որ մենք մեղքի դեմ, սատանայի դեմ, աշխարհի դեմ պատերազմում ու հաղթում ենք, Աստված մեզ օրհնում է։ Բայց երբ որ մենք պարտվում ենք, մենք ընկնում ենք մեղքի մեջ, մենք ընկնում ենք ծուղակների մեջ եւ սկսում է մեր հոգեոր կյանքը քայքայվել։ Դրա համար Տերը կոչ է անում, որ մենք Հիսուս Քրիստոս ճանապարհի վրա հաղթողներ լինենք։ Այդ նեղություններից չընկրկենք, այդ նեղություններից չփախչենք, նեղություններից չասենք, Տեր Աստված, այս նեղությունը հանի իմ կյանքից։ Այո, մենք կարանք խնդրենք, բայց շատ դեպքերում տեսնում ենք Աստված նեղությունը թույլ է տալիս եւ ի՞նչ է անում, Աստված զորություն է տալիս դրա մեջով անցնելու համար։ Հարկ Հիսուսին այս բանի համար, սիրելիներ։ Ուրեմն մենք քույրեր եղբայրներ ճանապարհ ունենք անցնելու։ Ես չգիտեմ հիմա ամեն մեկս երկինք գնալու ճանապարհի որ հատվածում ենք, բայց մենք եկենք այդ ճանապարհից չշեղվենք, հանկարծ այդ ճանապարհից դուրս չգանք։ Շատ մարդիկ են լինելու, ձեզ հրելու են, որ դուրս գաք այդ ճանապարհից։ Շատ մարդիկ են լինելու, որ ձեզ պահելու են, որ դուք առաջ չգնաք։ Շատ մարդիկ են լինելու, ասելու են, ոնց որ թե այդ չի ճանապարհը, այսենց էլ կարող ես գնալ։ Մենք չշփոթվենք, մենք չխափվենք, սիրելիներ։ Մենք նայենք մեր ում հավատքի առաջնորդին եւ կատարողին Հիսուս Քրիստոսին։ Հիսուսին նայելով մենք լույսը կտեսնենք եւ ամեն անգամ կմոտենանք այդ լույսին։ Հիսուսից մեր աչքերը կտրեն, ինչ կլինեն, կընկղմեն։ Հիշում եք առաքյալը, Հիսուսը ասեց՝ «Վեր կաց քայլի ջրերի վրա»։ Մինչ Հիսուսին էր նայում, լավ էր, քայլում էր։ Մեկ է հանկարծ Հիսուսից հայացքը շեղվում է ուրիշտեղ, տեսնում ենք խորասուզվում է։ Մեր հայացքը միշտ ող Հիսուսին նայի, սիրելիներ, միշտ։ Մեր հայ առաքելական եկեղեցին սքանչելի մի խորհուրդ ունի, պսակի խորհուրդը, ամուսնության խորհուրդը, եւ եկեղեցին այս ամուսնության ժամանակ զույգերը հենց գալիս են եկեղեցով ամուսնանալու, ասում է՝ «Նայեք, դուք արդեն համատեղ կյանքով սկսում եք ինչ անել, միասին ճանապարհ անցնել»։ Եվ երբ որ սկզբից զույգերը դեմքով իրար են կանգնած, հիշում եք, կավորն էլ խաչը պահում է, ասում է՝ «Դուք իրար եք տեսել, հավանել եք, տարբեր կողմերից եկել, իրար հանդիպել եք»։ Լավ է, բայց ի՞նչ է անում հետո։ Շրջում է երկուսին էլ դեմքով խորանին ու ասում է՝ «Այսուհետ ձեր երկուսի հայացքը դեպի Քրիստոսը լինի, խաչը լինի, որ դուք աշխարհի որ ծայրերում էլ լինեք
Եթե միշտ նայեք Հիսուսին, դուք կմոտենաք իր։ Սքանչելի է այս խորհուրդը։ Դրա համար մենք որ իրավիճակում լինենք սիրելիներ։ Ինչ ոլորտի մեջ էլ մենք գտնվենք, հա, մենք ում նայենք, Հիսուսին նայենք։ Հիշեք, այն գործը, որ այսօր մենք ենք անում, ինչով որ մարդը զբաղված է, ոնց որ Սողոմոն իմաստունը ասում է, ունայնություն ունայնությանց։ Զարմանալի բան է այս մարդկային կյանքը։ Ջահել ժամանակ աշխատում ես, որ փող վաստակես, ինչ որ բան ունենաս, հետո սկսում ես այդ փողը ծախսել, առողջությունը թեթ բերես։ Ինչ որ անիմաստ բան է ստացվում։ Բայց այն մարդիկ, ովքեր այս ամբողջ անիմաստ պրոցեսի մեջ ճանաչում են ճշմարիտ Աստծուն, եւ այս ամբողջ այս ճանապարհի վրա սկսում են Քրիստոսի պատվիրանները պահել, կամքը կատարել, Աստծո խոսքը ապրել ու հրճակել, այս մարդկանց կյանքը օրհնությամբ է լցվում, սիրելիներ։ Մենք ինչերի մեջով էլ ասնենք, մենք կտեսնենք, որ Աստծո հետ ենք քայլում, մենք կտեսնենք, որ Տերը մեզ չի լքում, սիրելիներ։ Թող Աստված մեզ զորացնի, օգնի, սիրելիներ, որ այդ նեղ ճանապարհը, որ թեկուզ նեղ է, դժվար է, փշոտ է, հա, ոնց որ ասում է, բայց վերջը ի՞նչ է լինում, հավիտենական կյանք, վերջում մենք տիրոջ հետ երկնային արքայությունը պիտի վայելենք։ Թող Աստված մեզ օգնի, զորացնի, որ մենք երբեք այս ճանապարհից չշեղվենք։ Իսկ եթե մեր մեջ կան մարդիկ, ովքեր տկարացել են, ընկել են, թուլացել են, ճանապարհը շեղվել են, սիրելիներ, Աստված ասում է, կանգնիր, նայի տես որտեղ ես ընկել, դարձի արի, ապաշխարի, սկսի նորից ընթացքը։ Ուրեմն մեր կյանքը քննենք, մեր ընթացքները շտկենք, սիրելիներ, եւ երբեք չփոշմանենք, որ Հիսուս Քրիստոսի ճանապարհով ենք գնում, սիրելիներ, երբեք։ Այս սա ամենակարևոր բանն է, մեր հույսը երբեք չկտրենք տիրոջից։ Տերը թող օրհնի մեզ, զորացնի իր անվան փառքի համար, ամեն։